Մայիսի 16-ին մշակույթի տանը տեղի ունեցավ զվարճալի կավեին։ Կավեինի մասնակիցները բաժանվել էին երկու մասի, և կամանդների անուններն էր Չիպսի և Վիայպի։ Կավեինի մասնակցողները բոլոր ախորքալակտիներ էին։ Մասնակցողները հիանալիորեն կատարեցին իրենց ստերակատարումները։ Նստած հանդիսատեսները հիասմունքով էին նայում բեմում կատարող կավեինի մասնակցողներին, թե ինչպես են կատարում զվարճալի մտքերով կազմակերպած կավեինը։ Представляем краткий обзор телевизионных передач. Встреча весны в документальном фильме «Наконец дождались». Смотрите 2 мая на Тавшанке. Новый боевик «Побег из курятника». Боль, тревога, озабоченность птиц, живущих в зоне обитания птичьего гриппа. Смотрите 4 мая. 6 мая эротический фильм «Six and Sex». Надо же, всего одна буква, а какие разные ощущения. Детектив Штирлиц возвращается. Место действия Северная Корея. Вы это уже должны были смотреть. Тбилисский аэропорт объявляет день открытых дверей. Рейс Тбилиси-Киев. На вопросы, что это такое, проклятие или нелепость, они ответили так. Наши двери всегда открыты перед Украиной. Пиван лаве, вип пиван. Пайцор хэда чипсера вообще бомбе. Եվ ինչպես միշտ վերջում, ժյուրի անդամի կողմից տրվեց մրցանակային թվանշաններ, և երկու կամանդի միջև հաղթեց միայն մեկ կամանդը, որը կոչվում էր Չիպսի, և Չիպսի կամանդին կազմակերպիչի կողմից հանձնվեց մրցանակ։ Ինչպես արդեն նկատեցիք, այստեղ ամեն ինչ որոշում է ժյուրի անդամները, և իրենք իրենց նախընտրանքը տվեցին Չիպսի թիմին, և ես շնորհավորում եմ իսկական շնորհավորում եմ նրանց, և հանձնում գավաթը։ Հուսանք, որ սա վերջինը չի լինի, նորից կշարունակվի այսպիսի զվարճալի միջոցառումներ։ Պապիկը, տատիկը, հորեղ բայրը Ռոստովից, մորակ հյուրը Վլադիկովկասից, պապը Պատաշխանկայից և ջավախ հյուրոստատոսության աշխատակիցներս, մեր բուտկայից։ Հուղարկավորության ժամկետի մասին հայտնել ենք 3 չարաչի օրը, էլ հավես չկա, մտքերդ պահեիք։ Մեր այս ամեն ինչի նպատակը կայանում էր նրանում, որպեսզի այս երկու թիմերից հավաքել մի հավաքական և բարձրանալ միջազգային բեմ։ Հուսանք, որ դա մեզ կհաջողվի, հիմնական նպատակը եղել է դրանում։ Բազմակերպիչները շատ էին, պատասխանատուն ես էի։